Yeniti Tartarların Yüküzükyan Sınsası Uyuş O Sarayları Komit Yepesatilerin Hırvaz Namakit Sempersun Kanay Nazan Vesek Zeranusinleri İçmez Niloçuk İm Nazan Ve Provede Vamusin Ve İpkenoç Kınuhla İçmez Hristos Kınuhla Yekelesu İr Mardini Vorim Kırkiç Ve İpkede Հետևաբար ինչպես եկեղեցին Քրիստոսին է հնազանդում, այնպես էլ կանայք ամեն բանի մեջ իրենց ամուսիններին թող հնազանդեն։ Այլև սիրեցեք ձեր կանանց այնպես ինչպես Քրիստոս սիրեց եկեղեցին, եւ իր կյանքը տվեց նրա համար, որպեսզի մկրտության ջրով նրան մաքրի եւ իր խոստով սրբի, այնպես որ եկեղեցին իրեն ներկայանա ամբողջական փառքով, առանց որևէ արատի կամ խորշոմի կամ ուրիշ ներության, այլ ինքն սուրբ եւ անհրաժ։ Ճշմարիտ ձևով ամուսինները պարտավոր են իրենց կանանց սիրել, իբրև իրենց մարմինը, որովհետեւ իր կինը սիրողը ինքն իրեն է սիրում, եւ չկա մեկը, որ ինքն իրեն պատի։ Ամեն մարդ էլ սնուցանում եւ խնամում է իր մարմինը, ինչպես Քրիստոս սնուցանում եւ խնամում է եկեղեցին իր մարմինը, որի անդամներն ենք բոլորս, նրա մարմնից եւ ոսկորներից։ Գրված է, ահա այս պատճառով մարդը պիտի թողի իր հորն ու մորը եւ իր կնոջը միանա եւ երկուսը մեկ մարմին պիտի լինեն։ Մեծ խորհուրդ ունի մեջ այս խոսքը, որ ես Քրիստոսի եւ եկեղեցու համար Աստված եմ մարդում, բայց նույնը վերաբերում է նաեւ ձեզանից յուրաքանչյուրին, որովհետեւ յուրաքանչյուր այլ պետք է իր կնոջը սիրի իր անձի պես եւ ամեն ինչ պետք է վարի իր ամուսնուն։ Alleluia, Alleluia, Nazareth, Spondach, Mekumeya, Nazareth, Moske, Uras, Zataria, Bachuchia. Oh,
որպես աստված եւ մարդկության քրկիչ է։ Ոչ միայն չմերժեցի ամուսնությունը, այլ ու ինքը դիպեր քահանայական օրենսի եւ ճշմարիտ խոսքովը հաստատեցի այն ասելով. Աստու միացրած մարդին դող չբաժանեն։ Ահա թե ինչու առաքյալը ասում է, բոլորովին ամուսնությունը պատվեցեք եւ ամուսնական անկողինը սուրբ պահեցեք։ Ով դե դու որ սուրբ ես եւ սուրբերի մեջ ես բնակվում, սուրբ պահիր Տիգրանի եւ Աստիկի ամուսնական կապը եւ նրանց քո պատվիրանների լծի տակ սուրբելով միացրու, որպեսզի այս հետեւ եւ չնկատեն երկու, այլ մեկ մարմին հնազանդության միացած եւ իրար սիրեն պարկեսության եւ անարատ կենցաղով ամեն բարի գործերի պատրաստ լինելով, որպեսզի ձեզ մնան թշնամու որոգայիններից եւ հրեշտակների եւ քո ամենահավ խաչի պահպանության մնան ահող թե օրվով եւ թե մարմնով։ Այո, Տեր մեր Աստված, աշխպան եւ ապավեն երիտ քո այս ծառաների իրենց ամբողջ կյանքի ընթացքում չարանեն խորհուրդներից փրկիր իրենց եւ գիշեր ցերեք քո ողորմության պատասխանին։ Նրանց քո եկեղեցու մեջ տնկիր պատխալից դիպենում ես, որպեսզի արդարության, սրբության ու Աստված պաշտության ապրեն, ինչպես քո բարեսեր կամքի ցանկությունն է, արժանի լինեն իրենց փորներին տեսնելու եւ իրեն քո ժողովուրդը սուրբ ամենիտ փառաբանիչը անդադար օրնելով ամենասուրբ երկրորդությանդ, որը որդուն եւ սուրբ հոգուն այժմ եւ մինչդեռ հավիտյանս հավիտենից, ամեն։ Հովանում են հող, պահիր պահպանիր խաղաղության մեջ։
ազատի երևացող եւ ամենելույթ ճշտամիներից։ Արժանավոր իմ գողությամբ պարապեք ես ողով եւ սուրբով քեզ, այժմ եւ միշտ եւ հավիտյանը սավիտենին սպանեն։ Հիմա բոլորս միասին շատ բարձրացան հայրենի ասում։ Իմ ձայնից բարձրացան ձեզ։ Որդիան դեմ է Հիսուս Քրիստոս ամեն։ Ձեր ազգը մեր եկեղեցին եւ մեր հայրենիքը։
նախորդ անգամ ասացի, մեջ վերեցի ասելով, թե ընտանիքը կազմելու համար հավատալ է, որ սիրեք, բայց պահելու համար պետք է ներեք համբերեք։ Համբերեք ներեք միմյանց և այդ ամենիչը մեծ սիրով պահելք, որովհետև այլևս գերբում չեք, մեկը դիմացին, երրորդ անձին, երկրորդ անձին չի ներում, այդ ինքն իրեն է։ Մենք մեր կյանքում սխալ ենք գործում ենք, ամեն պահի սխալ գործում ենք, բայց մենք մեզ ներում ենք, այդպես է չէ։ Ուրեմն այդ նույն ոգով, նույն մտածումով ներեք միմյանց, որ ձեր ընտանիքը պահպանում է, և սերը չխանի, չքեչանա, միշտ շատանա, ավելի ուշ կարողությունից միշտ այսպես շնչացեք, միշտ ուրախ եք, սնցացեք և սիրով ունեցեք, և ձեր սերը թող տարածվի ձեր բոլոր ընկերների ցարեկանությունները։ Շնորհավորում եմ ծնողների, հարազատների, ձեզ ուշ կարողություն և ամենակարևորը խաչեքով շնորհավորում եմ ձեզ ուշ կարողություն, որպեսզի ձեր բոլոր դրական զգացումները, մտածումները, օգնության ցանկությունները լինեն ճիշտ պահի և ճիշտ ուղղված։ Չլինեն հուզական, պիտի հասկանանք, որտեղ կարելի է մուտք գործել այդ հարցի և այդ ուղի մեջ և որտեղ ուղի։ Իրենք ընտանիքեր, իրենք մեկ մարմիներ, երկրում մենք էլ մեր ընկերների, մեր հարազատների հետ շփվելիս, գիտենք ինչքան կարող ենք ողնել, դուք էլ սովորեք ի հասկանալ, ինչքան կարող ենք ողնել այս անձին, որ մենք ընտանիք ենք։ Շնորհավորում եմ, աչքերը դուրս լինի, ուրախ եղեք, ցնցացեք և խոսեք, հիմա շրջվեք, կարող ենք ողնել ու շնորհավորենք։